Կապանի Դավիթ Համբարձումյանի անվան մարզադպրոցը կրկին լի է մանկապարտեզների սաներով։ Մարզական համազգեստով պատրաստված ու երկրպագուների բանակով ամեն թիմ ներկայացել է ավարով տուն գնալու մտադրությամբ։ Սեղանին դրված ոսկեգույն գավաթը մասնակիցներից շատերին է ոգևորել։ Այն որ սեղանին դրած է, դա եմ ուզում։ Ես եկել եմ այստեղ մասնակցելու, որ սեղանի ամենամեծ վեստենք եւ մենք հաղթող լինենք։ Վազել օղակների միջով սողալու էստաֆետա հանձնել խմբասենյակի ընկերոջը։ Փոքրիկները առողջ մրցակցության մեջ են մտել, ծնողներն էլ ոչ պակաս։ Ի տարբերություն անցած տարիների ուզում եմ ողջունել այն հանգամանքը, որ այսօր նաեւ մասնակցություն ունենում գյուղական համայնքների նախակրթաները, ինչը չափի զուր ողջունելի է եւ կարեւորում եմ այս հանգամանքը։ Դավիթ Բեկ Ծավ եւ Սյունիք Արծվանիկ սամանամերձ բնակավայրերի մանկապարտեզները Սպորտլանդիային մասնակցում են միասնական թիմով։ Երեխաները մասնակցում են առաջին անգամ, իրենց համար շատ ոգևորիչ էր, որովհետև նման մեծ միջոցառման դեռ չէին մասնակցել, ոգևորված են, մրցակցությունը ոգին բարձր է եւ նպատակ ունենք հաղթելու։ Պորտլանդիայի այս տարվա նորամուծություններից էր նաև դաստիարակների մասնակցությունը։ Բասկետբոլի զամբյուղ նրանց նետած գնդակը թիմին միավոր էր բերում։ Եվ ահա հայտնի են հաղթողների անունները։ Պատվավոր առաջին տեղը զբաղեցրեց Կապանի թիվ 6 մանկապարտեզը, երկրորդը թիվ 7-ն էր, երրորդ տեղում թիվ 4-ը։ Համայնքապետարանի տրամադրած նվերները, գավաթները, հուշամեդալներն ու հավաստագրերը հաղթողների ավարն են։